ինչ որ դերը սրտից մեջ տրավ այս օրվան համար մեր եղբայրակցության համար խորին որ դերը գուզե որ այսօր մենք այս մեկը լսենք եւ կորցացենք իրականչուր անձի համար բան մգա որ իրեն բաճար գլա որ սիրտ խառնվի եւ ադի գմղե որ ոչ թե մենք սիրտ խառնվի գմղե որ ինքը ներողամիտ գլա կդարձնե ամեն մեկ անձի համար դարբեր բան մգա որ իրեն սիրտ խառնվի կբաճարե հիմա չեմ գիտեր քեզի համար ինչ բան սիրտ խառնել կբաճարե բայց գիտեմ որ ինչ բան աստծո սիրտին խառնվելուն բաճար գլա լսած եք նախաբես նախաբես մտածած էիր հարցուցած էիր ինչ բան աստծո սիրտը կխառնե ավելի բարձր այո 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 ճիշտ է ուրեմն եկեք գարթանք լավությունեի եկեղեցու դեր ինչ բացկամ ուղարկեց այս համարը մի ամեկ համար պիտի գարթամ նման պիտի չի գարթամ պիտի փորձեմ ավելի գարջ ամփոփ խորհուրդներ բաժնեկտի ցեզի հետ հայտնության նամակին երրորդ գլխուն 16-րդ համարը միայն պիտի գարթամ անընհոր եւ որթվո եւ օքրին սրբո ամեն գսե ուստի տուն որ քաղչես ոչ դակ ոչ ալ բաղ քեզ փերնես դուրս բսխելու վրայեմ գրքնեմ ուստի տուն որ քաղչես ոչ դակ ոչ ալ բաղ քեզ փերնես դուրս բսխելու վրայեմ լավոտիգեն եղեցի մնե քաղաքի մեջ եղեցի մնե փոկուրասիո մեջ հիմակվա Թուրքիան է արևմտյան այս նամակը առաջին տարու վերջավորության Հիսուս հայտնվեցավ եւ այս բացկամ այս հադուկ բացկամ իրենց ուղեց երբ որ այս խոսքերը լսեցին այդ օրվա հավատացյալները այդ քաղաքի մեջ շատ լավ հասկացան որ Հիսուս ինչի մասին կխոսի իրենց այս հավատացյալներուն հոգեոր կյանքը անդարբեր էր անդարբեր հոգեոր կյանք մգաբրեին մարմնավոր հոգևոր կյանք մգաբրեին եւ Հիսուս հատուկ երբով նկարակրում մը կործածեց բատկեր մը կործածեց որ գհասկնային այս բատկերը որ կործածեց ինչ որ գուզեք որ հասկցնեն բարձավես սելու համար որ այս ծեր վիճակեն ես նեղացած եմ ես նեղացած եմ իր Նեղության սկացումները այս պատկերով կործածեց։ Լավատուգեի մեջ այդ շրջանի մեջ ըստ մեկնաբաններուն գար ճուրի աղբյուրը ակմը որ դակ ճուր գփխեր։ Եվ այդ ճուրը բժշկության համար կործածվեր եւ մարդիկ գոգտվեին։ Միևնույն ժամանակ գար ուրիշ ճուրի աղբյուրներ որ բաղ, շատ բաղ ճուրի աղբյուր էր մարդիկ մանավանդ ամառները գխմեին գհակենային օկտագար էր այդալ օկտագար էր բայց գարձես այս երկու աղբյուրները երկու քեդակները դեմ գուկային որ իրար գմիանային եւ մեկ քեդակ մգլար գլար քաղճ քեդակ մը քաղճ ճուրմը որ անոկուդ էր Ով որ այդ ճուրեն խմեր, ինչ կլար սիրտը կխառնվեր։ Այս պատկերը շատ լավ կհասկնային լավատուգեի հավատացյալները։ Դեր իրենց ասան, որ ձեր հոգևոր վիճակը այս քաղ ճուրին կնմանի։ Եվ իմ սիրտը կխառնե, եւ ես կնեղացնե։ Իրականության մեջ դերը չի փապակիր, որ հավատացյալը հոգևորապես քաղճ վիճակի մեջ ըլլա եւ այդպես շարունակի իր հոգևոր կյանքը։ Ջիրոջ փապակը, որ հավատացյալը ըլլա դակ հոգևոր վիճակի մեջ, գրագոտ հոգևոր վիճակի մեջ։
Voro vedev hokevor kharch vijaga anokude. Voch azo parkin hamar oktagare, voch al havadatsialin iren hamar oktagare, voch megum hamar oktagar che. Եվ այս ապրումները պատկերացուր, որ լավոտիկեի հավատացյալները դիրոչ այս սկացումները սկալու պատճառ գլային։ Պատկերացուր օրմը թիմացինը պատճառը լավ, որ կուսիրն խառնվի։ Ոչ թե մեկ վարգյան, ժամեր և օրեր և շապատներ։ Չես նեղանար, իր ձերքն է կուսիրն խառնվիլդ, իր սխալ վարմունքը։ Այս հավատացյալները այդպես պատճառ գլային դիրոջը։ Ուրեմն հիշենք, բնական, ճիշտ, առողջ վիճակը իսկական հավատացյալին, ան որ գսեի ես Հիսուսը որպես Փրկիչ ընդունած եմ, իսկական հավատացյալ եմ, բնական վիճակը հոգևորապես դակ և չերմ հոգևոր կյանք ունենալն է։ Այսինքն հոգիով փորփոքի, հոգիով քալե։ Այսինքն ունենա այս հավատացյալը փառապանության անձնական կյանք, աղոթքի կյանք, ազո խոսքով սերդելու կյանք։ Այսինքն իր առօրյայի մեջ ապրի աստվածային սերը, սիրով վարվի իր շրջապատին հետ, նույնիսկ չսրբելիք անցիկ սիրով գվարվի։ Դիրոջը վախով, ակնազանքով գաբրի, ազո հաշիվը գնե, սրբությամբ կկալե։ Հոգիով փորփոքած հավատացյալը այդ հավատացյալն է, որ իրեն հիմնական երազը, փափակը իր ապրելուն մարդոց, անաբաշխար մարդոց փրկությունն է։ Հոս, երբ մենք գսենք հոգիով փորփոքած չերմ դակ հավատացյալ, հոս զարայության մասին չենք խոսիր, հոգևոր սրդի վիճակի մասին խոսինք, վարմունքներում մասին խոսինք։ Եվ նաև ոչ չենք խոսիր բարձրապես մագերեսային սկացական սկացումներու ապրումներու մասին, ցուցամոլության մասին, արդակին երևույթներու մասին չենք խոսիր, հաբա հոգին, ներքին, վիճակին մասին խոսինք։ Այս նախատասությունը հիշե վերնակիրը դերը գրագոտ գյանք կգնգալի։ Դերը գրագոտ գյանք կգնգալի։ Այս է բնականը, այս է ճիշտը։ Չեմ գիտեր, եթե քու գյանքդ գարդահայդե այս սվածը։ Քու գյանքդ արդյոք գրագոտ գյանք է հոգևորապես։ Ինչ որ գտեսնեմ վերջին դարիներում մեջ, ընդհանուր առմամբ ոչ թե միայն հոս մեր քաղաքի մեջ, ընդհանուր առմամբ մեր այս շրջանի մեջ ենք, հավատացյալներ հետս հետ է գավելնան իրենց անդարբերության մեջ և իրենց քաղճ կյանքը գավելնա։ Դարիներում ընթացքին կնշմարեմ, որ հավատացյալներ երթալ են քաղճ կյանք գաբրին։ Եվ այս մեկը ավելցավ չափազանց կերպով մանավանդ կորոնային վերջ։ Եվ դագավին կշարնակվի։ Ցավոք սրդի, ինձ համար մեծ ցավ է, որ հավատացյալներ ապրին քաղճ մարմնավոր վիճակը և հետևաբար առաջին բանը, որ ընդհանրապես գաստվի, հոգերն ինչ է գործված հոգիները, անաբաշխար հոգիները, որ թժող կերտան ամեն օր ամեն վարկան։ Հոգերն ինչ է։ Հիսուսի մասին երբեք չեն խոսիր։ Հոգերն ինչ է։ Կարևոր միայն իր անձն է, իր հանգիստն է, իր ուրախությունը, իր գարիքները միայն, ուրիշ բան չի մտածեր։ Հավատացյալները ընդհանրապես, որոշ անձի մասին չեմ խոսիր, ընդհանուր վիճակի մասին կխոսիմ, ընդհանրապես մտահոգիչ ցավալի վիճակի մեջ են հոգևորապես։ Նայեցեք, հիմա գիտեք, երբ որ գրագարանի մեջ աձուխ գլա և այդ աձուխը, աձուխեն բարձրացած գրագը շրջանը գտեսնես, որ զորավոր է, բայց գրնա լալ, որ բահը մկա, որ գրագը բաքսի, գրագը նվազի։ Այսիս մեկը գայելի է, զանազան պատճառներով հավատացյալին, գրագոտ հավատացյալին, հոգևորապես չերմ հավատացյալին էլ գրագ գրնա բաքսի, զանազան պատճառներով։ Գրնան լալ, բնական է,
այս մարմինի մեջ կապրինք, այս աշխարհի մեջ կապրինք, բայց մեր բարդականությունը դարձյալ այդ աձուխը շարժել, դարձյալ այդ գրագը հրահրել եւ դարձյալ փարսանա այդ գրագը։ Բայց մենք այսօր հոս գխոսինք ջիրոջը սուրբ գրագի մասին, մարդկային սկացումներու մասին չենք խոսիր։ Երբ որ այս գրագը բաքսի հավատացյալին կյանքի մեջ, գսկսի հավատացյալը ըլլալ ոչ թե միայն բարձ քաղճ հավատացյալ, գլա մարմնավոր հավատացյալ, այո հավատացյալ է, բայց քաղճ է, երկու ճյուղերու միացումը ինչպես է, այդպես կյանք կապրի, գփորձե հոգևոր կյանք կապրի եւ աշխարհի կյանք կապրի, որ չի հաջողիր, քաղճ կյանք մը գունենա։ Անշուշտ այս բարակային ես վստահ չեմ, որ այս քաղճ հավատացյալը երկինք կերտա կամ չերտա, այսօր պատասխանը չունիմ։ Անց երբ որ երկինք կելը, այն ադեմ հայտնի գլը, թող փորձե, եթե պրնեց, պրնեց, չի պրնեց, հավիդյան գործունցն է, վստահ չեմ, բայց վստահ գերբը, որ գիտեմ, որ երբ որ մեկը հոգիով կալե, հոգևորապես չերմ հավատացյալը լա, վստահ եմ, որ երկինք կմտնե։ Ինչու մենք գարանտի գերբը չորտեքրենք։ Մույսը ռիսկ է, մարմնավոր հավատ կապրիլը ռիսկ է։ Հոգիով փորփոքած հավատացյալը, չերմ հավատացյալը, ջիրոջը զորավոր ներկայությունը կապրի սուրբ հոգիի միջոցով։ Իր սրդի մեջ սուրբ նախանցախնդրություն գլա ջիրոջը անցին հանդեպ, իր ներկայության հանդեպ, հոգիներու փրկության հանդեպ։ Այս խոսքին համացայն կկալե, սուրբ հոգին ցայնին համացայն կկալե, ամեն օր դերը գբաշտե, գաղութե, գփարապանե, այս խոսքով գլեցվի, սրբությամբ կկալե, սիրով կկալե, եւ վստահ գլա, որ ինքը փրկված է եւ ջիրոջ կովիդ երթա։ Նույնիսկ եթե աչքերը փակե, անշուշտ ես այսօր չեմ ուզել անցյալի մասին խոսիլ, բայց կուզեմ մեր գիտնացումը աբակային մասին լա։ Շատ լավ, գրնալալ մեր մեջ են ոմանք քաղճ հավատացյալ են, գրնալալ ոմանք չերմ հավատացյալ են, եթե չերմ ես, ավելի գրնաս չերմանալ, ավելի գրնաս չերմանալ, սահման չգա, ջիրոջը գրագին չերմաստիճանը սահման չունի, եթե չերմացած ես, ավելի չերմացիր, գրագով լեցված ես, ավելիով լեցվիր, որովհետև դերը մեզի կյանք տվավ սիրելիներ, եկեք այս արիտը օգտագործենք իր գրագե ներկայությամբ լեցվելու սուրբ հոգին միջոցով, գրագե ներկայությունը ջիրոջ, անով լեցվինք եւ անով քալենք սուրբ հոգին միջոցով, ասի մեզի համար արիտը, արիտը մեծ շնորհք է, մեծ ողորմություն է, այս արիտը օգտագործենք, մեր ընթացքը փոխենք, ինչ պետք է անենք, եթե համոզված ես այս խոսքերում, որ հիմա լսեցիր, եւ գուզես ջիրոջը գրագե այդ զորավոր ներկայությամբ լեցվիս, ներիկդ հետեւյալն է, մեկ բան է, ինչ որ եղիա մարգարեն ըրավ կարմիղոս լիրան վրան, զոհասեղանը, որ ավրված էր, քանթված էր, զոհասեղան շինեց եւ հոն այդ զոհը գդոր գդոր թրավ, հավատքով աղուտեց, սպասեց եւ երկնքեն սուրբ գրակ իջավ եւ լապեց այդ բոլոր զոհը, զոհասեղանը եւ ընթացքը փոխվեցավ, վախը քաջության վերածվեցավ, դժնամիները հաղթվեցան, ամեն մտնորդը փոխվեցավ։ Ինչ որ մենք կորզնականորեն պետք է ունենք այսօր, մեր փլած զոհասեղանները փոխատարած հարաբերությունը ջերոջի հետ, աղոտքի կյանքը, պաշտամունքի կյանքը, որ խարխուդ է, անիկա պետք է գրգին անգամ հաստատենք, որոշում արնենք, որ դարձյալ պիտի սկսենք։ Ինչ որ երեա մարգարեն ըրավ զոհը գդոր գդոր թրավ, այսինքն կնշանակեն նվիրենք մեր անձերը, մեր կյանքի զանազան մարզերը տնենք զոհասեղանին վրան, նվիրենք, եւ եթե մենք հավատացյալ ենք, կնշանակեն թե մեր ուխտը պետք է նորակենք եւ ջերոջը նվիրենք մեր անձերը, ջերոջը նվիրենք, ջերոջը դրամատության դակ տնենք, եւ ասենք, որով դեր
Ayes. İnçpes vor guzes kurdazeziz. Ait barakayn evor. Ait barakayn evor. Yefor agoteng. Yergünken dere bidigirge ir nergayutyan grage. Grage nergayutyun aveli cişte. Yev der bidilape emezi deremez. Yev mer ompoç mıdazelagerbe ıntatskı sirdu vicage bidipohvi. Yev bidilank ait Չերմ հավատացյալը որ դերը գփապակի ասե դերոջ հաջությունը դերը գհաջի այսպեսի հավատացյալի անոր համար այսօր մեր ընելիքը մեկ բան է որպես հավատացյալներ խոսքս այսօր հավատացյալներու է այսօր որոշում արնենք որ մեր ուխտը պիտի նորոգենք մեր անձերը պիտի նվիրենք դիրոջը Եվ այս նոր արիցը եւ նոր ցանկը որ դվավ իր փարքին համար պիտի կործածենք։ Եվ ամեն մեկ օր որ աչքդ կփանաս, ամեն մեկ օր որ գսկսես, դիրոշմեն նոր արիցը նոր նվեր է քեզի։ Օգտակարձե ազո փարքին համար։ Օգտակարձե քու հավիտենականությանդ համար։ Ձերներ օր մչե օր մենք պիտի մեկնենք աս աշխարհեն։ Մեր օրերը համրված են, մեր օրերը համրված են։ Ուշ կամ գանուխ պիտի մեկնենք Այնիկ օր որ գերցա մեզ մե այլևս այդ արիտը գործընծենք չեք գնար այդ արիտը գրգինա կամ օգտագործել Անոնոմալ իմ առաջարկս եղբայրներուս եւ քույրերուս հետեւյալն է Այսօր եկեք մեր ուխտերը նորոգենք եկեք գրգինա կամ նվիրվենք ամբողջությամբ հանձնենք դիրոջը որբեսի մեր մեջ նոր գրակ մտնե նոր կորզ մսկսի եւ մեր միջոցով կորձե այդ բարակային գիտեք ինչ պիտի լա Եթե որ մենք իր ներգայությունը պիտի վայելենք, իր գրագով պիտի փոցավարենք եւ պիտի փարապանենք զինքը, պիտի վայելենք իր սերը սրբությունը, առաջին բանը որ պիտի մտածես, բնականաբար այս կմտածես հետեւյալը. Չորս կողմս շատ ասկագիցներ ունիմ, սիրելիներ ունիմ, որ թժողքի ճամփուն վրան են։ Անոնց խոսիմ, անոնց համար աղոթեմ, անոնց հրավիրեմ աշտամունքի, թող քան ազը խոսքը լսեն։ Որպեսի հավիդինա բես դժոխքի մեջ չայրին անոնք որոնք դագավինեց ցանկը չեն նվիրած դիրոջ Հիսուսը որպես բրգի չեն ընդունած գուզեմ իմ աբաշխարութինես մի քանի նախատասություն ասել պիտի չեր գարեմ 91 թվականին զորջուն սնոր լրացուցած էի գսերդեի ճշմարդությունը գփնդրեի վերջավորության կդա որ Հիսուսը ճշմարդությունը միակ ջոնփան եւ այլն օր մգար որ երկու շաբթի երկի հիշեմ շատ լավ Այդ դիզերգացիոն հասար այլևս այո ես մեղավոր եմ պետք է ինքս դիրոջ նվիրեմ որովհետև քիդեի որ ամեն մեկ օր որ գքնանայի աչքերս կփագեի վախով գսկսեի քնանալ ինչու որովհետև այլևս հասկացած էի որ ես մեղավոր եմ եւ եթե այդ մեղավոր վիճակով մերնիմ դժոխ պիտի երթամ եւ միակ բրգիչը Հիսուսն է որ իմ մեղքերս գները եթե Հիսուսը որպես բրգիչ ընդունիմ ես ծրախ պիտի երթամ Այս վախով կքնանայի։ Օր մի եկա, որ այլևս չեմ մնա այսպես շարնագել, որովհետև ճշմարտությունը քիծա, միակ ջամփան Հիսուսն է, պետք է որ ես աս որոշում առնեմ։ Այնադեն այսպես ամեն օր ժողով չի գար, WhatsApp չի գար, եղբայրներուն TV-ը չի գիտեր, չի գրնար սпасել գիրագի, լավ որ ես կամ եւ ժողովի ընթացքին աբաշխարեմ։ Գարանտի չունի որ հաջորդ օրը պիտի ապրեմ, չեմ գիտեր։ Չի գրծա սпасել։ Եվ դունիս մեջ իմ նշասենյակիս մեջ ես անցնական իմ նվիրումի աղոտ կսրի եւ իմ ցանկս դիրոշ նվիրեցի եւ ես ով դեր մինչեւ ցանկս վերջ ես քեզ բիդի ծարայեմ քեզ հավատարիմ բիդնամ քեզ համար բիդի ապրեմ վերջ ինչ եղավ գիտեք զղջացի որ այսքան ուշ ժամանակի մեջ աբաշխարեր եմ ես Երանի բզդիկ դարեկեն մարտիկ ինձ խոսեին եւ աբաշխարեի Երանի Երանի Որքան քաղցր է Հիսուս հիանալի է Անոնք որ ժամանակ չի գործընցնենք ով գիտե մենք ամսուն 5-ին գիտենք որ ամսուն 6-ին ինչ պիտի լա Մեկը չի գիտեր հաջորդ վարգանին հաջորդ ժամը ինչ պիտի լա Անոնք համար ով որ ցանկ Հիսուսի չեն վիրած թող նվիրե ով որ Հիսուսի նվիրած է թող սրբվի թող փոցավարի ազու գրագով
Եկեք մեր գլուխները խոնարհեցնենք, սիրներ, եւ սկսենք աղոթել, աղոթել։ Եվ մնացյալ բա աղոթքով փառապանությունով մի դանցնենք, եւ մեր անձերը մի դինվիրենք։ Հալելույա, հալելույա, հալելույա։ Եվ մի խնդրեմ, ով որ համոզված է իր կյանքը Հիսուսի նվիրել, աբաշխարել, մի խնդրեմ, որ ցերկի նշան մտա, հաջիս ցերկի նշան մտուր, եւ ասես ես գուզեմ իմ կյանքս դիրոշ նվիրել, եւ մինչեւ կյանքիս վերջը իրեն համար ապրել։ Ով որ գուզե իր կյանքը փառք դիրոջ, հազար փառք, հազար փառք, հազար փառք, այո, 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 փառք դիրոջ, փառք դիրոջ, փառք դիրոջ, եւ այս ցերկը, այս հոժարությունը ու դիրոջ կսես, կսես ով դեր ես իմ կյանքս քեզի կնվիրեմ, եւ գուզեմ մինչեւ կյանքիս վերջը քեզի համար ապրել, քեզի համար ապրել։ Անոնք որոնք որպես հավատացյալներ գուզեն ինձ ուխտ նորոգել, գուզեն նոր որոշում առնել, գուզեն ավելի գրագով փոցավարել, գուզեն ավելի յուրանդուն կյանք մարմնի դերոջը ներգայություն ու վայելել, ով որ կփապակի, որպես նշան, եթե գուզե գնա ոտկելել, ասելու համար ես լուրջ եմ իմ որոշումից մեջ, լուրջ եմ իմ փապակիս մեջ։ Հալելույա, հալելույա, հալելույա։ Մենք այսօր խմբային աղոտ պիտի ունենք նվիրման, խմբային աղոտ պիտի ունենք մեր ուխտ նորոգելու։ Հալելույա, հալելույա։ Արեթե մի գործն ցներ քույրի սեղբայրս, արեթե մի գործն ցներ, մենք չենք գիտեր քալիկը ինչ միդելա, բայց մեկ բան գիտենք, որ երբ որ մեր սրդերը, ջանքերը Երուսաղեմի ցերկերում մեջ գտնենք, ապահով, ապահով ափերում մեջ գտնենք, ապահով ցերկերում մեջ գտնենք, եւ դերը քեզի համար ծրակիր ունի, դերը իր ներգայության գրագով քեզի պիտի փոցաբարե։ Հալելույա, հալելույա, հալելույա։ Հիսուսի անունով ով դեր այսօր քու ժողովուրդդ գարմեգոս լերան բես պատրաստ է, ով դեր այսօր մենք որոշում կառնենք, որոշում կառնենք, որ դեր մեր փլած զոհասեղանները գնորոքենք այսօր, թող նորոգվին մեր փոխադարձ հարաբերությունը, թող նորոգվի քո հետ։ Հիսուսի անունով այսօր մեր անձերը, մեր կյանքին ամեն մարզերը գդոր գդոր, մաս մաս այդ զվարագին պես գցնենք, այդ զոհին պես գցնենք, որպեսզի ըլլան գենթանի զոհմը, աբրող զոհմը քեզի համար ասկե վերջ։ Երկրորդ դեր գրագը տապի երկնքեն, խմբային գերբով երկնքեն սուրբ գրակ, ոչ թե մարդկային գրակ, սուրբ գրակ, քու գրագդ, գրագի ներկայությունը, երկնքեն քույրը սեղբայրս, որ այս բողոն գեցած է, թող կա եւ լափե այդ գրագը, երկնքեն միտքը, սիրտը, սկացումները, հոգին, մարմինը, փոխադարձ հարաբերությունները, ամբողջ էությունը թող գլանը Հիսուսի անունով, նոր գրագով, նոր գրագով այսօր երկու այցելեք ու ժողովուրդից այս լերան վրան, երկու այցելե ով դեր սուրբ եւ նոր գրակ, սուրբ եւ նոր գրակ, այո դեր քու ժողովուրդդ գեցած է, երկու դեր այս մեկը վկայությունը լա ով դեր մեր շրջապատին, ինչպես դեր Եղիայի օրերուն ով դեր մարդիկ, որ դեր վերաբահություն ունեին քեզի հանդեպ, մարդիկ դեր վերաբահություն ունեին երկու ով դեր այսուրալ կորձե, որպեսի դեր քեզի հանդեպ, քու դունի հանդեպ այս վերաբահություն ով դեր փճանա, ինա փարադի Հիսուսի անունով։ Հալելույա, հալելույա։ Նոր գրակ ով դեր կսպասեն քեզ մե, նոր գրակ կսպասեն քեզ մե, նոր գրակ։ Երկու դեր կորձի այսօր քու ժողովրդիդ մեջ, որ դեր պատրաստ է, ով դեր մեկ այսօր քեզ մե հարստություն չեն գուզեր, փառք չեն գուզեր, թիկ չեն գուզեր, ոչ մեկ բան չեն գուզեր, միայն քու անձդ գրագի ներկայությունդ, ասե մեր փափակը, ասե մեր սուրբ փափակը, ասե մեր գարիկը, ասե մեր փնդրածը այս աշխարհի մեջ, մեր կյանքի մեջ, ով դեր գիտեք, որ ասի մեր մեծակույն գարիկն է, երկու դեր շնորհե ով դեր քու եկեղեցիդ, շնորհե դեր մեզ մեր երկայնչուրին, այնեգուն ծարավին համացայն, այնեգուն փափակին համացայն։ Հալելույա, հալելույա։ Ով սուրբ օքի ասված կործե այսօր այս սրահի մեջ, երկու դեր շրջիր եւ երկայնչուրին դեր հադուկ, հադուկ երբով հբիր ով դեր, սկացուներուն չէ ով դեր, բայց հոգին խորերը, նոր փամը սկսիր այսօր ով դեր, նոր փամը, դու աս գայձը փոցավարի, ոչ թե միայն այս եկեղեցիի մեջ, թող ցածկե մնացյալ խումբերուն, մնացյալ եկեղեցիուն մեջ, դու այս սուրբ գրագը ով դեր դարածվի մեր շրջապատի եկեղեցիուն մեջ ով դեր, Հիսուսի անունով, հալելույա, հալելույա, Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուս Քրիստոսի անունով, հալելույա։